Այնուհետև երևում է օպերան, մեծ համալիր է նա։ Հեռվում երևում է Սուրբ Աննա եկեղեցին։ Մյուս կողմում երևում է Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին։ Հեռվում հայկական պարծանք Արարատ լեռն է, Սիս և Մասիս հայկական տարբերակով։ Այս հատվածում հայկական հին թաղամասերն են, այնտեղ գտնվում է ազգային ժողովը, հեռվում երևում է 1915 թվականի ցեղասպանության հուշահամալիրը և նրա կողքում մեծ համալիրն է։ Ես սա մեր ամբողջ Երևանն է։